ասենք, փառք քեզ երկնավոր արարիչ, մեզ կյանք պարգևող փառք քեզ, այո ինքը փառավոր է, որովհետև ինքը ստեղծել է մեզ իր փառքովը և իր փառքի համար, որպեսզի այսօր մենք էլ փառավորենք իր Սուրբ Անունը, արտացոլենք իր փառքը, նա արժանի է փառք Տիրոջը։ Մենք Աստվածաշունչ մատյանում, որ առաջի անձը, որ եղել է Հիսուս Քրիստոսը խոնարհվելով հոր կամքին, որ այսօր առավել ևս Քրիստոսով փրկվածները նույնպես պետք է համաձայնվենք խոնարհվել Աստծո խոսքի մեծության առջև, որտեղ ամեն բանի հաջողությունը նրանում է, թե մարդը որքան է Աստծո խոսքը ընդունել իր ներսում և այդ խոսքը ունի իր ներս և այդ խոսքով ինքը աջում և առաջնորդվում է։ Եսայի 53-րդ գլխի 4-րդ խոսքից եմ կարդում։ Եվ Եհովան ինձի իմաստուններուն լեզու տվավ, որպեսզի օգնացին խոսքով օգնել գիտենամ, ամեն առավոտ զիս կարտնացնե, անիկա իմ ականջս կարտնացնե, որպեսզի աշակերտներուն պես լսեն, և Տեր Եհովան իմ ականջը բացավ, ու ես աննազան չեղա, ետ չդարձա փառք Տիրոջը։ Մեր Տեր Իսուսը երբեք ու երբեք ցուցաբերեց աննազանդություն, նա նազանդվավ հոր խոսքին, որովհետև տեսավ, որ հոր խոսքի մեջը մեծամեծ բարիք և փառք և ճոխություն կա։ Եվ դրա համար մենք տեսնում ենք երկրորդ կետը, որ ուզում եմ նշել, երբ որ տեղի ունեցավ երկնքում հոր և Որդու և Սուրբ Հոգու երրորդությունով զրույց, և հայրը գնեց Որդու առջև, որ պիտի երկիր գնաս, պիտի մարմին հագնես, պիտի մարդանաս, և ինչ որ իմ կամքն ա պիտի կատարես, Հիսուսը տվեց համաձայնություն, և ասեց կգնամ, եղբայրներիս քո անունը կպատմեմ, և ժողովքին մեջ քեզ կգովամ, և Պողոս առաքյալը լրացնում է Դավիթի Սաղմոսը, դրան կողքեր, որ իմ արմնին և այլանը հաղորդ եղան, ու ես անոս մեջ բաշնորդ եղա, որպեսի պահեմ սատանայից փառք Տիրոջը։ Մենք Աստծո ապահովության մեջ ենք, նման մի հզոր պահապանության ներքո սատանայի բոլոր ծրագրերի սիրելի Աստծո ժողովուրդ։ Եվ ես ուզում եմ գնանք միասին Աստվածաշունչ մատյանի սկզբնական ընթացքը, և տեսնենք Աստծո ողորմությամբ երկրորդ անձնավորությունը, որ ես ուզում եմ ձեզ հետ կիսվել, դա Աբրահամն էր, որ նա իր հոր տունը, իր բարեկամության մեջը անգիշտ իր համար առօրյայով ապրող մարդ էր, բայց ահա մենք տեսնում ենք հետևյալ խոսքը տեղ ունեցավ Աբրահամին։ Եվ Տեր ասավ Աբրահամին, քո երկիրդ և քո ազգականներդ ու քո հորդ տնեն գնա այն երկիրը, որ ես քեզի պիտի տամ։ Տերը խոսեց Աբրահամի հետ և աղջև գնվեց դրեց մի ճանապարհ, և Աբրահամը աննազան չեղավ, չքննարկեց, որևից է մեկ եկը չկիսվավ, ապա նա Աստծո խոսքի գործը նրա նպատակ կար, նպատակը ինչ էր, եթե դու հիմի իմ ասածը լսես, մի մեծ օրհնություն ա սպասում քեզ, և օրհնությունը հետևյալն էր, և քեզ մեծ ազգ պիտի ունենամ, և քեզ պիտի օրհնեմ, և քո անունդ պիտի մեծցնեմ, ու դուն օրհնյալ պիտի լաս փառք Տիրոջը, ովքեր որ այսօր գնազանդվեն Աստծո խոսքին և նրա կամքին, մաքուր ջինջ էության Աստծո խոսքի գործ դնելու, այո,
նրան սպասմա երկնային համդենական օրդնություն, փառավոր Աստծո ժառանգության կոչումը, որպես որդիներ հավետ Աստծո բարձի մեջ ապրելու համար։ Եվ ահա մենք տեսնում ենք չորրորդ խոսքը, որ յարգե Աբրահամը երբ որ լսեց Աստծո ձայնը եւ ընթացք տվեց Աստծո խոսքին, եւ ահա մենք տեսնում ենք չորրորդ խոսքում հետեւյալն ասում. Եվ Աբրահամը գնաց ինչպես որ Տերը անոր ասել էր, բարձ տիրոջը։ Աբրահամը գնաց, անազան չեղավ տիրոջ խոսքին։ Այսօր մերնա երիտասարդներ, որպես մի մեծ բարակ երկրի վրա, որ անազան չլինենք Աստծո խոսքին, ապա Աստծո խոսքի գործ դնելու։ Եթե այն ժամանակ մենք տեսնում ենք հայրը որդու առջև դրեց երկիր գալու, Աբրահամի առջև դրեց, որ իրա հոր տանից գնա այն երկիրը, որտեղ ինքը պետք է ցույց տա, նրանք անազան չեղան, բայց այսօր իհարկե Աստծո խոսքը մեր ձեռքում է, որ մենք անազան չլինենք Աստծո խոսքի մեջ։ Եվ Տերը ողորմություն արեց ամենքի մեջ, որպեսզի մենք ուշադրություն դարձնենք։ Տեսնենք, որ որքան կարևոր է, որ այս օրերի ժամանակներին մեջ չլինի, որ մենք անազանդություն անենք Աստծո ողորմությամբ։ Երրորդ թագավորացի 18-ը երրորդ գլխի հետևյալ խոսքերն եմ կարդալու։ Բոլորիս ծանոթ տեղ է Տիրոջ ողորմությամբ, ես վերևի մասը չեմ իհարկե կարդա, միայն կարդամ այն հատվածը, որ արդեն մի հերթ է եկել էր Եղիային, եւ Եղիան անցավ իր գործի, որը մանդրակրկիր Տիրոջից հայտնություն ուներ բառ առ բառ կիրառելու եւ կատարելու հարցում։ Եվ այն, որ այդ ամենը կատարվեցավ, եւ Եղիան իհարկե իր հոտը բերեց որ արջեւ, որ արդեն սեղանը պատրաստ էր, բայդը դրված էր, զոհը դրված էր, ջուրը լեցված էր, արդեն բացնում էր կողքերից, եւ նա հետեւյալ հոտը բարձրացրեց։ Եվ իր կվան զոհին մատուցանելուն ատենը Եղիան մարգարեն մոտեցավ ու սա։ Ով Եհովա Աստված, Աբրահամի, Իսահակի եւ Հակոբի, այսօր գիտցվի, որ Իսրայելի մեջ Աստվածը դուն ես, եւ ես քո ծառատ եմ, եւ այս բոլոր բաները քո խոսքով արեցի, քո խոսքով արեցի այս բոլոր բաները։ Իշքան օրդնյալը վերևից իհարկե պատգամը ստանում էր հայտնությունը, եւ ի գործ էր դնում բաշ թողնելով որևիցե մի խոսք։ Ամեն ինչը հերթականությամբ նա դնում էր ի գործ, որ իր հաջողությունն էր։ Եվ դրա համար մենք տեսնում ենք իր աղոտներին արգելք չեղավ, որտև շարունակության խոսքը մենք կարդում ենք. Ինձի պատասխան տուր, ով ես, ինձի պատասխան տուր, եւ այն ժողովուրդը դիտնա թե դու ես Աստված, ով ես, եւ թե անոնց սիրտը ետ դարձնողը դու ես, ալելույա, Փառք Տիրոջը։ Ինչքան կարևոր է, Դեհիմի պատասխան տուր, պատասխանի ինչումն է, որ երկնքից կրակ իջնի, որովհետև Տեր այդ պատգամը տրվել է իրան, զոհերը պատրաստեցեք, ամեն ինչ արեք, բայց իմացար կրակ չտա տակը, կրակը երկնքից պիտի լինի, դե երկնքից կրակ իջավ եւ ամենը լափեց։ Եթե ժողովուրդը գոռացին Եհովան Աստված, Եհովան Աստված, Փառք Տիրոջը, ինչի Աստված նրանց սիրտը փոխեց, այդ հավաքված ժողովրդի սիրտը փոխեց, եւ նրանք կանչեցին Եհովայի անունը, որ երկար ժամանակներ նրանք չէին կանչել Եհովայի անունը, ապա նրանք Բաղամին էին կանչել եւ երկրպագություն էին արել։ Տերը ողորմություն անի այս հարցերի մեջ են, եւ այս ուզում եմ մի քիչ իհարկե ավելի մի քիչ գնալ հետեւյալ հարցերում, առագացի 20-ը
երկու երրորդ գլուխը։ Մենք տեսնենք իհարկե հետևյալ պատգամը Տիրոջ ողորմության։ 22-րդ գլխի 17 խոսքից են արդում։ Ականջը ծրե, իմաստնուն խոսքին մտի գրե, և քո սիրտը իմ գիտությանը տուր, բանզի եթե անոն քո սրտիտ մեջ պահես, հաճելի բանա Փառք Տիրոջը, և անոն քո շրտումներից վրա էլ պիտի հաստատվեն, ահա քեզի այս բաները այսօր իմացուցի, որպիսի քո ապավինությունը Տիրոջ վրա լա, միթե ես քեզի շատ անգամ խրատելու ու գիտությունով չգրեցի, որպիսի քեզի ճշմարիտ խոսքերին ստուգությունը սորբեցնեն, որպիսի քեզի հարցնողներին ճշմարիտ խոսքերով պատասխան տաս։ Եթե մի բան Տիրոջից է գալիս քո մեջ, և դա դու կարողանում ես փոխանցել մյուսին, այո, մենք տեսնում ենք, այսօր ժողովուրդը կարիք ունի, էլ ինչ որ մեր մեջ կա փոխանցելու Աստծո ստեղծած ժողովրդին, երը ողորմություն արես հարցերի մեջը մի մեկ ուշադրություն դարձնում։ Եմ երբ որ մենք անդրադառնում ենք իհարկե Մատթեոսի 13-րդ գլխի Սերմացանի առաջին, ես բոլորիս ուզում եմ միազգը հիշեցնել, ոչ թե առաջին երկրորդ երրորդը, որ ամենավտանգավորը երրորդ Սերմացանի առաքն է, որ փշերի մեջը, հոգսերի, տառապանքների մեջը, առօրյայով խեղդված լինելով, որի մեջ պտուղ չկա, բայց ահա մենք տեսնում ենք Տեր Հիսուսն ասում է, նա որ լսեց, լսեց Աստծո խոսքը և ի գործ դրեց, նա որ միտք առավ ու պտուղ տվեց, որը 30, 60 և 100, որ լսեց ու միտք առավ, ատե ինչքան կարևոր է, որ մարդը Աստծո խոսքը իհարկե լսելով միտք առնեմ, ի գործ ա դնեմ, ընթացքի ա դնեմ խոսքը Աստծո, դրա մեջ է իր հաջողության մեծությունը և կարևորությունը, երը օգնական հասնի, որ այս հարցերը մեր մեջ լուծում ստանա։ Եվ ես ուզում եմ իմ խոսքը վերջացնելով Ռոմեացիների 6-րդ գլխի հետևյալ համարով ընթերցելու յուրաքանչյուրիս, որ Պողոս առաքյալը մեր յուրաքանչյուրիս այդ հատվածը ներկայացնում է, որովհետև այսօր մենք տեսնենք, որ մեր բոլոր հաջողությունները կապված են Աստծո խոսքի հետ, ով երիտասարդներ, Տերը տեսնում է, որ ձեր մեջ կա այդ ուժը, ներդնելու Աստծո խոսքը, իրականացնելու և կիրառելու և փոխանցելու կարիքավոր մարդկանց, Տերը տեսնում է, մի ծույլացեք, մի հակառակվեք, անհոգ մեղ եք Աստծո խոսքի նկատմամբ, ինքը տեսնում է, եթե լռեք, հաշիվ պիտի տաք Տիրոջը, իսկ եթե խոնարհվեք ու Աստծո խոսքը ընթացքի դնեք, մեզ բոլորի հաջողությունն է։ 17-րդ խոսքից կարդում եմ Ռոմեացիների 6-րդ գլխին։ Բայց գոհություն Աստծո, որ թեև դուք մեղքի ծառա եք, սակայն սրդամ ցնազանգվեցաք այն վարդապետության գաղափարին, որ ձեզի հանձնվեցավ, ուստի դուք մեղքեն ազատ լալով արտարության ծառաներ եղավ Փառք Տիրոջը։ Աստծո խոսքը և որպես պարգև շնորված է այսօր, և ու խոսք ուղված է երիտասարդությանը, որ մենք տեսնում ենք Աստծո խոսքի զորության ներգործությունը, մարդը, որ ընդունում է իր ներսում, տեղի է ունենում իր ներքն աշխարհում լիարժեք փոփոխություն, որ մարդը մի ժամանակ անօրինության ամենչար գործերի ծառայակից է, բայց հիմա արդեն դառնում է Աստծո արդարության և սրբության ծառայակից, սիրելիներ, լավ թե չէ։ Տարբեր ուղղություններով խոսվում է իհարկե Աստծո խոսքի կարևորությունը վերանձերում, երբ որ մարդը ընդունում է, իսկ եթե չկա ցավը, եկեք մտքի վրա կանգնենք։